я верю, что сегодня Господь хочет говорить в ваши сердца. Հավատում եմ, որ այսօր Աստված ուզում է խոսել ձեր սրտերի հետ։ Вы знаете, я немножечко расскажу о себе. Գիտեք, մի փոքր կպատմեմ իմ մասին։ Я родился в еврейской семье. Ես հрեա ընտանիքում եմ մեծացել։ Вы знаете, я не знал, кто такие евреи. Ես չգիտեի հрեաները ովքեր են։ В первом классе, когда я пришел в школу, Երբ առաջին դասարան գնացի դպրոցում, учительница обычно что делает? Она берет журнал ինչ է անում ուսուցչուհին առաջին հերթին բացում է մատյանը и по фамилии начинает եւ իհարկե называть. կարդում է Она ազգանուններով։ посмотрела. Նա նայեց իմ ազգանվանը, Так, Игорь Гроссман. ասեց Իգոր Գրոսման, Присмотрелась. նորից նայեց, Отец Авраам. հայրը Աբրահամ, Что, еврей, что ли? դու ինչ է հրեա ես ինչ է։ После этого моя жизнь поменялась. Այդ դրանից հետո իմ ամբողջ կյանքը փոխվեց։ Я даже не знал, что я еврей. Ես նույնիսկ չգիտեի, որ ես հրեա եմ։ И мне пришлось драться с первого класса. Ես սկսեցի կռվել առաջին դասարանից։ Я уже в первом классе я занимался штангой, Ես արդեն ծանրամարտով էի զբաղվում առաջին դասարանից։ во втором классе борьбой, Երկրորդ դասարանում արդեն ըմբշամարտով в третьем классе я пошел в бокс. եւ երրորդ դասարանում գնացի արդեն բռնցքամարտի։ И слава богу, в седьмом классе у нас были драки школьные такие, у нас была такая как остановка, и мы там, не видно было с дороги, и мы там постоянно дрались. 7-րդ դասարանում արդեն մենք ուղակի այսպես դպրոցի բակում կռիվներ էինք ստեղծում, ոչ մեկ չէր նկատում։ И в седьмом классе я занял второе место, Եվ 7-րդ дасարանում ես երկրորդ տեղը զբաղեցրի, причем я просто сам поддался своему другу, եւ ես ինքս կարծես հանձնվեցի потому իմ что ընկերոջը, мы вышли с ним в финал. որովհետեւ մենք վերջում արդեն դուրս եկանք, վերջին փուլում դուրս եկանք միասին ռինգ, И после этого уже больше никто не говорил, что я еврей, жид. եւ դրանից հետո արդեն ոչ մեկ ինչ չէր ասում, դու հрья ես, Но я скажу так, բայց ես այսպես в կասեմ։ четвертом классе 4-րդ դասարանում я прочитал книгу ես մի գիրք կարդացի, Хемингуэй Հեմինգուեյ, «Последний из могикан». Վերջին մոհիկանը, Кто-то читал ինչ такую որ մեկը книгу? կարդացել է այդ գիրքը։ Я думал, это я. Ես մտածում էի, որ դա ես եմ։ И вы знаете, Гитек? я родился в такой семье, у нас не было много обнимашек. Ես այնպեսի ընտանիքում եմ մեծացել, որ կարծես այդպեսի շատ քնքշություն չկար։ Знаете, я помню, когда я уже уверовал, Երբ որ ես արդեն հավատքի եկա, и когда я здоровался с отцом, եւ երբ որ ես արդեն հորս հետ я его բարևում էի, обнимал, ես գրկում էի նրան, и он вот так вот стоял, եւ как նա այսպես будто, ուղիղ կանգնած էր։ знаете, он не знал, что такое любовь. Նա չգիտեր ինչ бան է սերը։ 12 лет он отсидел в тюрьме. 12 տարի բանտ էր нестել։ Знаете, я хочу сказать всем вам, Գիտեք, բոլորիդ ուզում եմ насколько ասել, это важно, куда смотрят наши глаза, շատ կարեւոր է մեր աչքերը որ կողմ են что նայում։ мы смотрим и что мы слушаем. Ինչ ենք մենք տեսնում, ինչ ենք նայում եւ ինչ ենք Вы լսում։ знаете, в 17 лет он шел из кинотеатра, Գիտեք, 17 տարեկանում նա թատրոնից դուրս էր и գալիս там показывали фильм, польский фильм. եւ այնտեղ մի լեհական ֆիլմ էին ցուցադրում։ И в этом фильме одна банда просто брала магазины, они ломали витрину, заходили, брали кассу и уходили. Եվ այնտեղ ինչ որ մի բանդա էր փողոցային, որ խանութներն էին թալանում, վերցնում էին այդ դրամարկղը ու հեռանում էին։ И этот фильм его настолько зацепил, Եվ այդ ֆիլմը այնպիսի ազդեցություն թողեց նրա վրա, что он под этим впечатлением от этого фильма որ նա այդ տպավորությունների տակ այդ ֆիլմի шел домой գնաց տուն, и уже почти подошел к дому. գրեթե հասել էր արդեն տանը, И рядышком там был магазин, եւ այնտեղ անկյունում մի խանութ կար։ и так мысль пришла, Եվ այդպիսի միտք եկավ նրա а մոտ։ почему бы не попробовать? Իսկ ինչու չփորձել։ Он разбил витрину, Նա կոտրեց Взял պատուհանը, կասսу. վերցրեց խանութից այդ դրամարկղը и его взяли вместе с кассой. եւ նրան վերցրեցին, բռնեցին հենց այդ դրամարկղով։ Первый раз его посадили в 17 лет. 17 տարեկանում առաջին անգամ բանտ նստեցին։ Потом он постоянно выходил, опять Հետո նա садился. անընդհատ դուրս էր գալիս, норից գնում էր բանտ։ И вы знаете, последнее его время я провел с отцом. Последнее, перед тем, как он ушел, Եվ վերջին ժամանակները, ինչ որ նա կգնար կհեռանար կյանքից, ես նրա հետ եմ и անցկացրել հորս։ мне хотелось как можно больше узнать о его жизни. Եվ ես ավելի շատ էի ուզում իմանալ նրա կյանքի մասին։ Его жизнь действительно была очень интересной. Նրա կյանքը շատ հետաքրքիր էր։ Он много что рассказывал. Նա շատ բաներ էր Он պատմում был ինձ։ авторитет в тюрьме. Նա բանտում շատ մեծ Он հեղինակություն даже էր։ выходил из тюрьмы, Նույնիսկ դուրս էր գալիս через բանտից։ стену просто спускался по Ուղղակի այսպես доске, պատը շրջանցում էր, դուրս էր գալիս։ брали какой-то магазин и возвращался Այնտեղ обратно в тюрьму. պատկերացրեք ինչ որ մի խանութ էր թալանում, նորից հետ էր վերադառնում բանտ։ Я не буду все рассказывать. Ամեն ինչ չեմ պատմի մանրամասն,
Но я скажу так. Բայց կասեմ այսպես. Он рассказывал мне, много чего рассказывал. Նա շատ բաներ էր պատմում ինձ И в один момент он задумался. եւ մի պահ սկսեց մտորել։ Я ждал дальше, что он будет говорить. Ես սպասում էի թե հետո շարունակելու ինչ է ասելու նա։ И он так задумчиво смотрел вдаль. Ես պես մտամոլոր նայեց ինձ, Знаете, что он сказал? գիտեք ինչ ասաց։ А все-таки фильм классный был. Բայց այդ ֆիլմը հրաշալի ֆիլմ էր։ Он никогда ни о чем не жалел. Նա երբեք ոչ մի բանի համար չէր զղջում։ Но сегодня он на небесах. Բայց այսօր նա երկնքում է։ Я привел его к Господу. Ես բերեցի նրան Աստծուն, И մոտեցի Бог мне Աստծուն дал четкое подтверждение. եւ Աստված ինձ հստակ А վկայություն сейчас я տվեց։ хочу говорить слово. Հիմա ես ուզում եմ Աստծո խոսքին Давайте անդրադառնալ։ помолимся. Եկեք աղոթենք։ Отец Небесный, Հայր երկնային, прямо сейчас հենց այս պահին мы отдаем себя Тебе. մենք տալիս ենք մեզ քեզ, Говори свое сердце к нам. խոսիր մեր սրտերի հետ։ Я знаю, какая страсть у Тебя есть к этим святым, Ես գիտեմ дու ինչ փափագ ունես այս սուրբերի համար, которые собрались в этом ովքեր зале. այսօր հավաքվել են այս դահլիճում։ Аминь. Ամեն։ Аминь. Ամեն։ Вы знаете, я не знаю, насколько вы это делаете. Вы вообще ведете записные книжки, вы записываете Չգիտեմ դուք դա вообще? անում եք, գրառումներ, նշումներ անում եք ձեր Есть те, դեպքում, кто այո, записывает. կան նրանք, ովքեր որ անում Я են։ вам хочу сказать так. Я считаю, что очень важно знать Слово. Գիտեք, ես ուզում եմ ձեզ ասել, մտածում եմ, որ խոսքը իմանալը շատ կարևոր И է։ вы знаете, Деяние 17 глава говорит о Ծննդոց таких ребятах, 17-րդ գլուխը խոսում է այնպիսի մարդկանց которые մասին, всегда перепроверяли Слово. ովքեր որ միշտ կարծես քննում էին խոսքը։ Они проверяли для себя, правильно ли, так ли говорит Քննում էին Слово. իրենց համար, արդյոք խոսքը այդպես է И ասում։ я не хочу, чтобы вы сейчас верили всему, что я буду говорить. Եվ ես չեմ ուզում որ դուք հավատաք պարզապես Я այն хочу, ամենին, ինչ чтобы вы ասում перепроверяли. եմ։ Ուզում եմ որ դուք հավատաք, բայց ստուգեք։ Так что перепроверяйте. Այնպես որ ստուգեք ինչ եմ ես ասում։ Ամեն։ Итак, хочу сказать так. У Бога есть чувство юмора. Աստված հումորի զգացում ունի։ Отец мой отсидел 12 лет. Իմ հայրը 12 տարի բանտ էր նստել, Мой брат и я сегодня являемся пасторами. ես եւ իմ եղբայրը այսօր հովիվներ ենք, И действительно, у меня есть 4 сына. ես 4 տղա ունեմ, И я очень рад, что они все приняли Господа. եւ ես ուրախ եմ որ նրանք բոլորը Աստծուն ընդունել են։ Знаете, и я пришел к Господу лишь только и благодаря Его любви. Եվ ես եկել եմ Աստծուն բացառապես նրա сиро պատճառով։ Давайте вместе откроем 1 Коринфянам 13 главу с 1 по 3 стих. Եկեք բացենք առաջին Կորինթացիների 13 глава. Առաջին Если я говорю Կորինթացիների языками. Առաջին Կորինթացիներից 13-րդ գլուխը եւ կարդանք 1-ից 3 խոսքերը։ Եթե մարդկանց եւ հրեշտակների լեզուներով խոսեմ, բայց սեր չունեմ, ես եղած զայն հանող պղինձ կամ հնչեցող ծնցղա։ Եվ եթե մարգարեություն ունենամ եւ գիտենամ ամեն խորհուրդները եւ ամեն գիտությունը, եւ եթե ամեն հավատքն ունենամ մինչեւ սարերն էլ տեղափոխելու, բայց սեր չունեմ, ես ոչինչ եմ։ Եվ եթե իմ ամեն ապրանքներն աղքատներին ուտեցնեմ եւ իմ մարմինը մատնեմ, որ այրվի, բայց սեր չունենամ, ես ոչ մի օգուտ չեմ ունենա։ Послушайте, Լսեք, если я буду хорошим спикером, եթե ես լավ խոսնակ լինեմ, но при этом любви не имею, բայց եթե սեր չունեմ, то я просто бубен звенящий. ես ձայն հանող ծնցղա եմ ուղղակի։ Если я имею дар предсказания, Եթե ես մարգարեանալու պարգև ունեմ, дар предсказания будущего, ապագան կանխագուշակելու если я պարգև имею ունեմ, все знания, եթե ես բոլոր ամբողջ գիտությունը ունեմ, и мне известны все тайны, եւ բոլոր գաղտնիքներն ինձ հայտնի а են, любви не имею, բայց սեր չունեմ, то я ничто. ես ոչինչ եմ։ Если я раздам $1 миллион сейчас Եթե ես 1 միլիոն դոլար հիմա բաժանեմ, тем, кто нуждается, նրանց ովքեր դրա но կարիքն при ունեն, этом любви не имею, բայց սեր չունեմ իմ то ներսում, нет мне в том никакой пользы. ոչ մի օգուտ չկա ինձ համար։ Знаете, мы можем приводить людей к Богу, Գիտեք, մենք կարող ենք մարդկանց բերել Աստծուն, мы можем проповедовать, մենք կարող ենք քարոզել, заниматься благотворительностью, բարեգործությամբ զբաղվել, мы можем трудиться на Бога. կարող ենք Աստծո համար գործել, Но если любви не բայց имеем, եթե սեր չունենք, то Писание четко говорит, գրվածքը հստակ ասում что է, нет нам от этого никакой ոչ пользы. մի օգուտ չկա մեզ դրանից։ Я не знал многого и до сих пор многого не знаю. Ես շատ բաներ չգիտեմ եւ մինչեւ այսօր շատ բաներ Но я չգիտեմ, понял одно. բայց մի բան հստակ հասկացել Если եմ։ ты хочешь следовать за Иисусом Եթե դու Христом, ուզում ես Հիսուս Քրիստոսին հետևես, ты должен любить, как Он любил. դու պետք է սիրես այնպես, ինչպես նա էր սիրում։ Мы должны понять разницу вообще между любовью Божией и любовью человеческой. Մենք պետք է ընդհանրապես տարբերությունը հասկանանք Աստծո եւ մարդկային սիրո միջեւ։ Вы готовы сегодня принимать что-то новое? Պատրաստ եք այսօր ինչ-որ նոր բան ընդունելու, Но для этого надо убрать что-то старое. բայց պետք է ինչ-որ հին բան ուրեմն դուրս գալ դրանից, И для этого я հեռացնել դա։ хочу сегодня с вами поговорить, а что ж такое любовь человеческая для начала? Ես ուզում եմ սկզբում խոսել ձեզ հետ, իսկ ինչ է մարդկային սերը ընդհանրապես։ Итак, мирская любовь, она очень часто маскируется под любовь Божью.
Աշխարհի սերը երբեմն կարծես քողարկվում է Աստծո սիրով։ Вы знаете, любовь человеческая, она очень-очень временная. Գիտեք, մարդկային սերը շատ ժամանակավոր է, Я буду կարճաժամ։ любить тебя до тех пор, пока мне это удобно. Ես քեզ կսիրեմ այնքան ժամանակ, քանի դեռ դա ինձ ձեռնտու Но է։ если становится трудно, то я уже не люблю тебя. Բայց եթե դժվար կլինի, ես արդեն կդադարեմ սիրել։ Когда все хорошо, такая любовь говорит, я с тобой. Երբ ամեն բան հրաշալի է, այդպիսի սերն ասում է ես քեզ հետ եմ։ Мирская любовь, она живет от эмоций к эмоции, Աշխարհիկ սերը ապրում է զգացմունքից զգացմունք, от выгоды к выгоде. օգուտից օգուտ, Но она не выдерживает огня испытаний, բայց նա կրակի փորձությունը չի կարող անում, потому что там нет корня, որովհետև այնտեղ արմատներ չկան։ там одни листья. Այնտեղ միայն տերևներ են։ Итак, мирская любовь, она очень временная. Աշխարհիկ սերը դա Можете загибать ժամանակավոր է։ пальцы. Կարող եք այսպես մատը հաշվել, ծալել։ Второе. Երկրորդը, Мирская любовь, она очень условная. աշխարհիկ սերը շատ պայմանական է։ Я люблю тебя, пока ты любишь меня. Ես սիրում եմ քեզ, քանի դեռ դու սիրում ես ինձ։ Это не завет, это сделка. Դա ուխտ չէ, դա ընդհանրապես պայմանագիր է, կոնտրակտ։ Ты мне, я тебе. Ես քեզ, դու ինձ։ Но стоит нарушить баланс, Բայց եթե հանկարծ այդ в этот հավասարակշռությունը момент сразу же խախտվեց, все рушится. ամեն բան քանդվում է այդ պահին։ Знаете, задеваем второй палец. Երկրորդ մատը ծալեց։ Третий палец Երրորդը, задеваем. И мирская любовь, она эгоистична. աշխարհիկ սերը շատ էգոիստական է, Если ты եսակենտրոն։ делаешь, как мне хочется, Եթե դու անում ես այնպես ինչ ես եմ ցանկանում, то ты заслуживаешь мою любовь. դու արժանի ես իմ սիրուն։ А если я встречу кого-то, кто восполняет мои нужды лучше, чем ты, Իսկ եթե ես հանկարծ հանդիպեմ մեկին, ով իմ կարիքները լրացնում է ավելի я լավ, քան оставляю դու, тебя, ես քեզ կթողնեմ я иду к тому, кто եւ восполнит կգնամ мои նրա нужды մոտ, ով лучше. ավելի լավ է իմ կարիքները Это любовь, которая ищет выгоду, а не сердце. Այսպիսի սերը փնտրում է ոչ թե սիրտ, այլ ընդհանրապես շահ, օգուտ։ Итак, мирская любовь, Այսպես աշխարհի սերը она временная, ժամանակավոր է, эгоистичная, եսասիրական է, и она եսակենտրոն է условная. եւ պայմանական է։ Понятно, да? Հասկանալի է Все այս։ только обо мне. Այս ամենը իմ մասին է ուղղակի։ Она не служит, она требует. Այն չի ծառայում, այլ պահանջում է։ Она не жертвует, но Ай. она пользуется. Չի զոհաբերում, բայց օգտագործում է։ Она говорит навсегда, Նա ասում է ընդմիշտ, но подразумевает, пока мне удобно. բայց իհարկե նկատի ունի մինչև ինձ հարմար է։ Бог քանի же որ ինձ շատ сказал, է։ моя любовь вечная. Իսկ Աստված ասում էր իմ սերը հավիտենական։ Иеремия 31:3 он говорит, любовью вечной я возлюбил тебя. Երեմիայի 33:3-ում Աստված ասում է ես հավիտենական сирով И սիրեցի потому քեզ։ простер к тебе благоволение. Եվ դրա համար էլ իմ բարեհաճությունը տվեցի քեզ։ Вы знаете, из этой любви Գիտեք, այդ սիրուց Бог отдал своего Сына. տվեց Աստված իր И որդուն Он доказал нам свою любовь. եւ նա ապացուցեց իր սերը։ Бог Ветхого Завета – это не другой Бог. Հին ուխտի Աստվածը դա ուրիշ Աստված չէ։ Часто люди думают, в Ветхом Завете один Бог, Մարդիկ հաճախ մտածում են հին ուխտում ուրիշ а в Աստված Новом էր, Завете другой իսկ Бог. նոր ուխտում Как մեկ այլ будто Աստված։ переключился. Կարծես ինչ որ մի Но я вам վերափոխում хочу տեղի сказать, ունեցավ։ Բայց Слово ես ուզում եմ Божье ասել, Աստծո խոսքը говорит, ասում է, Бог никогда не изменяется. Աստված երբեք չի փոխվում։ Вчера, сегодня и завтра Он Երեք один и այսօր тот եւ же. հավիտյանն նա նույնն է։ Иисус пришел показать нам Отца. Հիսուսը եկավ մեզ հորը ցույց Он տալու։ сказал, я и Отец одно. Նա ասաց ես եւ հայրը Вы մեկ ենք։ видели Отца, Դուք տեսաք հորը, видели меня, դուք видели տեսաք Отца. ինձ, տեսաք հորը։ Я и Отец одно. Ես եւ հայրը մեկ ենք։ Я ничего не делаю. Եվ ես ոչինչ չեմ Чего не անում, вижу Отца ինչ творящего. որ չեմ տեսնում հորը И անելիս։ всегда, когда мы читаем Слово Божье, Եվ ամեն անգամ երբ կարդում ենք Աստծո очень важно խոսքը, смотреть. շատ կարևոր է տեսնել, Если что-то не соответствует եթե ինչ որ բան тому, համապատասխան как չէ, Иисус показывает нам Отца, այն բանին թե ինչպես է Հիսուսը հորը մեզ ցույց տալիս, очень важно отложить это в сторону, շատ կարևոր է դա դնել մի начать կողմ, молиться, սկսել աղոթել, проверять переводы. ստուգել К թարգմանությունները, сожалению своему, хочу сказать вам, իմ ցավոք սրտի ուզում եմ ասել ձեզ, что часто я вижу, որ հաճախ ես что տեսնում եմ, перевод сделан из сиротского сердца. որ այդ թարգմանությունը արվել է իսիրծկվը, Սիրծկվը, դա։ կարծես որփության սրտով է արվել։ Иисус пришел Հիսուսը եկավ и сказал нам, եւ ասեց մեզ. никто не знает Отца, Ոչ մեկ չգիտի հորը, никто не знает Отца, ոչ մեկ չգիտի Կրոմի հորը, սինը։ բացի кому որդուց։ Сын хочет открыть. Եվ նրանց ում որդին կամենում է И հայտնել։ Он открыл нам, какой есть на самом деле Եվ նա Отец. իրապես բացեց, հայտնեց մեզ թե И мы ինչպես է должны հայրը։ принять это. Եվ մենք պետք է ընդունենք դա, И я всегда читаю в оригинале Писания. եւ ես միշտ կարդում եմ գրվածքը օրիգինալով։ И когда я читаю в оригинале, Եվ որ ես օրիգինալով կարդում եմ, я вижу, что Бог не поменялся. ես տեսնում եմ, որ Աստված չի փոխվել։ Но переводы сделаны из сиротского сердца. Բայց այդ թարգմանությունները կարծես այդ որբ սրտով են արվել։ Итак, Այսպիսով,
Я сказал, я хочу иметь такую любовь. Ես ասացի, ես ուզում եմ այդպիսի սեր ունենամ։ Но вы знаете что? Բայց գիտեք ինչ, Это точно так же, как спасение. դա նույնն է ինչպես փրկությունը։ Ты не можешь его заработать. Դուք չես կարող այն վաստակել։ Ты не можешь заслужить Դու չես спасение. կարող արժանանալ փրկությանը։ И поэтому я прошу, Դրա համար էլ ես խնդրում եմ, дай мне сердце новое. դուր ինձ նոր սիրտ, Сердце чистое сотвори внутри меня. մաքուր սիրտ ստեղծված Удали ինձանում։ сердце каменное. Այդ քարե սիրտը Дай мне հեռացրու сердце ինձանից։ плотяное. Դուր ինձ մսեղեն Для того, սիրտ, чтобы я мог обнимать որպեսզի людей. ես կարողանամ մարդկանց Для того, чтобы я գրկել, мог вмещать их в свое որպեսզի ես сердце. նրանց կարողանամ տեղավորել իմ սրտում։ Вы знаете, Господь дал мне такую картинку Գիտեք, однажды. Աստված ինձ մի պատկեր տվեց այսպեսի։ Как только я уверовал, Երբ որ ես հավատքի եկա, я начал взывать к Богу. ես սկսեցի կանչել, աղաղակել Աստծուն։ Меня зацепила одна фраза. Ինձ մի խոսք էր ուղակի կպել սրտից։ Моисей был такой же человек, как и мы. Մովսեսը այդպիսի մարդ էր, ինչպես որ մենք։ И он говорил лицом к лицу с Богом. Եվ նա երես առ երես խոսում էր Աստծո И հետ։ это возможно. Եվ դա հնարավոր է։ И я начал взывать. Ես սկսեցի աղաղակել Господь, Աստծուն։ я хочу говорить, как Моисей говорил с Աստված, тобой. ես ուզում եմ քեզ հետ խոսել Я այնպես, искал ինչպես его Մովսեսն лица. էր խոսում։ Ես նրա երեսն էի փնտրում։ И вы знаете что? Եվ գիտեք В ինչ, один момент Бог пришел. մի պահ, ինչ որ մի В պահի этот Աստված момент я եկավ։ думал, я сейчас просто умру. Եդ այդ պահին ես զգացողություն ունեի, որ հիմա Каждая կմահանամ։ клеточка на моем сердце, ну, теле, она Ամեն մի содрогалась. նյարդս կարծես շարժվում էր իմ ներսում։ Первая мысль у меня была, я сейчас умру, Ամեն առաջին միտքը որ եկավ, դա որ հիմա а կմահանամ։ у меня замечательная жена, Ես հրաշալի կին ունեմ, 4 сына. 4 տղա ունեմ։ Зачем я это сделал? Ինչու ես դա արեցի։ Потому что это было такое сильное присутствие, Որովհետև դա այնքան ուժգին и ներկայություն это էր был Աստծո։ свет, который насквозь просвечивал меня. Դա կարծես մի լույս էր, որը թափանցում էր իմ ներսով։ До этого я думал, что Бог мой друг, Մինչև այդ պահը մտածում էի, որ Աստված պարզապես իմ ընկերն է։ Иисус мой друг. Հիսուսը իմ ընկերն է։ И оно так и есть. Այդպես էլ կա։ И Он наш брат. Եւ նա մեր եղբայրն Но է։ Он, надо не забывать, Он также Господь. Բայց չպետք է մոռանալ, որ նա նաև Господь Աստված է։ господствующих Աստված է и Աստվածների Царь царей. եւ թագավորների И в թագավոր։ Его свете Եվ նրա լույսի մեջ я увидел себя, ես տեսա я ինձ, увидел свое сердце. տեսա իմ սիրտը։ Это было дырявое сердце, Եվ դա կարծես разорванное. պատրված սիրտ էր։ И Он мне сказал, Եվ նա ինձ ասեց. я хочу дать тебе новое сердце. Ես քեզ ուզում եմ նոր սիրտ տալ։ Ты залепляешь лейкопластырем твои дырки, Դու քո այդ վերքերը կարծես թե փորձում ես կոծկես, но я дам тебе новое сердце, բայց ես քեզ նոր սիրտ если ты կտամ։ попросишь меня. Եթե դու կխնդրես ինձ։ Римлянам 5:5. Հռոմեացիս 5:5-ը։ Вы если записываете, записывайте. Я очень много мест Писания Եթե сегодня буду говорить. գրելու եք գրեք, ես շատ տեղեր եմ ասելու Римлянам Աստվածաշնչից։ 5:5. Հռոմեացիս Написано, 5:5-ը։ любовь Божья излилась в сердца наши Духом Святым. Ասում է, որ Աստծո սերը մեր սրտներ ներսում թափանցեց Սուրբ Հոգով։ Бог излил свою любовь в наши сердца. Աստված իր սերը դրեց մեր И она սրտում։ не похожа вообще на человеческую Եվ любовь. դա ընդհանրապես մարդկային սիրուն նման։ Такая любовь помогает нам любить даже врагов наших. Այդպիսի սերը օգնում է մեզ нույնիսկ մեր թշնամիներին սիրել։ Даже менять наши чувства по отношению к Նույնիսկ врагам. մեր զգացմունքները փոխել Иоанна թշնամիների։ 13 глава 34-35. Հովանես 13-ի 34-ից 35։ Заповедь новую даю вам. Նոր պատվիրան եմ տալիս ձեզ։ Да любите друг друга, Սիրեք մեկդ մյուսին, как я возлюбил вас. ինչպես ես ձեզ сիրեցի։ Так и вы да любите друг друга. Այդպես էլ մեկդ մյուսին սիրեք։ Потому узнают все, что вы мои ученики, Սրանով են իմանում, որ դուք իմ աշակերտներն եք, если будете иметь любовь между собой. եթե իրար վրա սեր ունենաք։ Вы знаете, через такую жертвенную любовь Գիտեք, այսպիսի զոհաբերող սիրով люди могут увидеть, մարդիկ կարող են տեսնել и они узнают, что вы его եւ նրանք ученики. կիմանան, որ դուք նրա Вы աշակերտներն знаете, եք։ часто люди в этом мире, они говорят, мы не видим никакой разницы. Գիտեք, հաճախ մարդիկ այս աշխարհի ասում են, մենք ոչ մի տարբերություն չենք տեսնում։ Здесь любовь как в миру в церкви. Այստեղ եկեղեցում սերը ինչպես աշխարհում է։ Но если вы будете любить как Иисус, Բայց եթե դուք սիրեք ինչպես Հիսուսը, я вам скажу, здесь будет стоять очередь для того, чтобы попасть и увидеть, что здесь ես կասեմ происходит. ձեզ այստեղ հերթ կլինի դրսում, որպեսի մարդիկ Что մտնեն же ու здесь տեսնեն, թե ինչ է такое? այստեղ Что կատարվում։ за любовь здесь Այդ ինչ такая? է կատարվում, այդ ինչ սեր է այստեղ։ Я не слышу аминь. Ես ամեն չեմ լսում։ Аллилуйя. И вы знаете, Եվ գիտեք, 1 Петра 4:8. առաջին Պետրոս 4:8-ը Больше всего имейте усердную любовь друг к другу. ամենից առավել ունեցեք սեր մեկդ մյուսի նկատմամբ։ Более всего Ամեն ինչից առավել։ имейте усердную любовь. Ունեցեք սեր մեկդ մյուսի նկատմամբ։ Знаете, любовь к Богу определяется любовью к ближнему. Գիտեք, Աստծո հանդեպ սերը դա քո հարազատի ընկերոջ հանդեպ սիրով է Недавно որոշ։ мы проводили служение, Վերջերս մենք մի ծառայություն арեցինք, и, знаете, в зале сидело очень много пасторов. շատ հովիվներ կային դահլիճում նստած։ И один пастор, мы дали время представиться по 3 минуты каждому. Մենք ամեն մեկին 3 րոպե ժամանակ էինք տալիս ներկայանալու։ И
И знаете, каждый выходил, представлялся, ну и один пастор немножко задержался. Ինչ որ ամեն մեկը բարձրանում էր, ներկայանում էր եւ մի հովիվ ուղակի ուշացավ։ Ему тоже решили дать время. Նրան էլ որոշեցինք ժամանակ Когда տալ։ он вышел, Երբ որ դուրս եկավ, он начал говорить о себе. սկսեց խոսել իր И մասին он так много говорил. եւ այնքան շատ խոսեց։ 5 минут, 10, 5 րոպե, 15, 10 րոպե, 20, 15 րոպե, полчаса. կես ժամ И вот такая, он рисовал картину. եւ նա այսպեսի մի պատկեր И в этой ստեղծեց։ картине ему такое впечатление, что у него вся грудь в медалях. Եվ այնպեսի тպավորություն էր, որ այդ պատկերում այդ նկարում И мне ամբողջ даже так в духе մեդալներով էր։ показалось, что еще 3 медали вот здесь Եվ ես сзади. նույնիսկ վերջում ցույց տվեց, որ իր հետևում էլ 3 մեդալ կա։ И все Շքանշան։ так друг друга пересматривались. Եվ բոլորը այսպես կարծես իրար էին նայում։ И знаете, что он еще добавил? Գիտես ինչ ավելացրեց նա։ И не вздумайте думать обо мне плохо. Եվ նույնիսկ չհամարցակվեք իմ մասին վատը մտածել։ Один брат подумал, на следующий день ногу сломал. Ինչ որ մի եղբայր այդպես մտածեց, հաջորդ օրը ոտքը ջարդեց։ Так что будьте осторожны Այսպես со որ мной. զգուշ մնացեք ինձ հետ։ Вы знаете, после собрания все братья вышли, Գիտեք, հավաքույթից հետո все եղբայրները друг դուրս другом начали եկան։ говорить, что это было. Սկսեցին խոսել իրար սա ինչ էր։ И я тоже присоединился, я говорю, да, Yes, действительно, նույնպես, было միացած դիտեի, как-то իրոք։ очень странно. Ինչ որ տարօրինակ էր էս պահ։ Но в этот момент Բայց այդ պահը, я почувствовал, что-то внутри как будто сокрушилось. բայց ես зգացի, որ իմ ներսում Как կարծես ինչ будто որ բան ушло что-то կոտրվեց։ изнутри, как будто мир потерялся. Ինչ որ խաղաղությունս կարծես գնաց այդ И պահին։ Бог проговорил мне, Եվ Աստված խոսեց սրտիս հետ։ сейчас ты не его осуждаешь, Դու հիմա նրան չես ты դատում։ показываешь свое сердце. Դու քո սիրտն ես ցույց տալիս։ Писание говорит, Խոսքն ասում է. чистые сердцем Մաքուր սիրտը Бога узрят. Աստծուն կտեսնի։ В этот момент я сразу же покаялся. Ես հենց այդ պահին ապաշխարեցի եւ ասացի Տեր, Очисти мое сердце. մաքրիր իմ սիրտը, Научи меня սովորեցրու ինձ видеть տեսնել в каждом человеке. ամեն մարդու մեջ Тебя. քեզ։ И я тогда понял, Եվ այդ ժամանակ ես вот что հասկացա, значит чистое сердце. ահա թե ինչ է նշանակում մաքուր սիրտ։ Когда мы можем видеть Երբ որ մենք կարող ենք Каждом տեսնել человеке Бога. ամեն մարդու մեջ то, что Он делает в его жизни. այն ինչ Աստված անում է նրա կյանքում։ Аллилуйя. Ամեն։ И вы знаете, Гитек. давайте посмотрим Иакова, 2 глава, 8-9 Եկեք стих. նայենք Հակոբոսի թուղթը, Иакова 2, 8, 9. Հակոբոս 2-րդ գլուխ 8-ից 9 խոսքերը։ Если вы исполняете закон царский по Писанию, Արդ եթե թակավորական օրենքը կատարեք գրվածի համեմատ, թե սիրիր քո ընկերոջը քո անձի պես, լավ եք անում։ Բայց եթե աչառություն եք անում, մեղք եք անում, հանդիմանված օրենքից, ինչպես օրինազանցներ։ то есть перед законом оказываете преступником. Мгм. Если вы исполняете закон царский по Писанию, Եթե դուք թակավորական օրենքը գրվածքի համեմատ կատարում возлюби եք, ближнего своего, как самого себя, սիրիր քո ընկերոջը քո անձի պես, хорошо делаете. ճիշտ եք անում, լավ եք անում։ Некоторые перепутали здесь. Ոմանք այստեղ ինչ որ բան շփոթել են։ Они говорят, мне надо, значит, сначала себя научиться любить, Այսինքն նշանակում է ես առաջինը պետք է սովորեմ ինձ սիրել, а потом я научусь тогда, как любить ближнего. հետո կսովորեմ թե ինչպես սիրեմ դիմացինիս, ընկերոջս։ И это большая ошибка. Եւ սա մեծ մոլորություն է, սա Они начинают себя любить, любить, любить. Եվ մարդը սկսում է իրեն սիրել, Значит, душа սիրել, սիրել, ненасытима. եւ И հոգին они էլ так դե и любят իհարկե։ до сих пор себя. Եվ մինչև այսօր այդ մարդը իրան է սիրում, հոգին չի կշտանում։ Но апостол Иаков говорит, Բայց Հակոբոս առաքյալն и ասում он է, называет эту заповедь եւ նա այդ պատվիրանը ներկայացնում է որպես царским законом, թակավորական պատվիրան, потому что она стоит над всеми заповедями որովհետեւ դա այն կանգնած է բոլոր в պատվիրանների сфере վերևում, человеческих отношений. մարդկային փոխհարաբերությունների ոլորտում։ Этот закон дан самим царем, Այդ պատվիրանը հենց թակավորի արքայի կողմից է տրված։ Богом, который правит сердцами людей, Աստծուց է տրված, ով վերահսկում է մարդկանց которые սրտերը։ покорны ему. Սրտերը, որոնք ենթակա են Աստծուն, խոնարհվում են նրա առաջ։ Вы знаете, любовь к ближнему это не просто какой-то моральный совет. Գիտեք, ընկերոջ հանդեպ, դիմացինի հանդեպ սերը կար մի բարոյական խրատ չէ։ Это не просто хорошее поведение. Դա ուղղակի ինչ որ լավ խրատ չէ, որ Աստված տվել։ Это заповедь, на которой, как сказал наш Господь Иисус, держится весь закон и пророки. Դա մի պատվիրան է, որի վրա ինչպես Հիսուսն էր ասում, ողջ օրենքը եւ մարգարեներն են հիմնված։ И здесь важно, что любовь должна быть к ближнему, как к самому себе. Եվ այստեղ կարևոր է, որ ընկերոջ դիմացինի հանդեպ սերը պետք է լինի ինչպես քո հանդեպ Как ты սերը։ хочешь, чтобы к тебе обращались, Ինչպես որ ուզում ես քեզ точно վերաբերեն, так же научись հենց обращаться к այդպես էլ ближнему. սովորիր նրանց դիմացինիդ վերաբերել։ Это мне говорит о том, что такая любовь, она не должна быть просто поверхностной. Եվ ինձ հուշում է սա այն մասին, որ այդպիսի սերը մակերեսային չպետք է լինի։ Это не выборочная любовь, Դա այդպես ընտրովի սեր չէ։ это любовь, которая глубокая, Դա մի սեր է, որը շատ խորն է։ она практичная и Դա заботливая. շատ գործնական է եւ հոգատար։ Итак,
Եվ այսպես, Это не эмоция, դա էմոցիա, զգացմունք չէ, это действие, դա գործողություն է, которое основано որը հիմնված է на уважении հարգանքի վրա, и на стремлении к добру другого человека. որ այլ մարդու նկատմամբ հարգանքի եւ բարին գործելու վրա է հիմնված։ И дальше он продолжает. Եվ հետո շարունակում է. Но если поступаете с лицеприятием, Բայց եթե կեղծավորությամբ եք վարվում, աչառություն եք անում, то грех делаете ապա մեղք եք и գործում перед законом оказываетесь преступниками. եւ հենց օրենքի առաջ հանցավոր եք դառնում։ Друзья, лицеприятие – это противоположность любви. Գիտեք, աչառությունը, այդ կեղծավորությունը դա հակառակ է Աստծոս։ Это выбор любить и уважать не всех, а только тех, Այդ աչառությունը ուղղակի նշանակում է ընտրություն ունենալ, Кто нам ընտրել թե приятен, սիրել, ով որ մեզ հաճելի է, кто нам выгоден, մեզ շահեկան է, кто похож на нас, ով գուցե նման է մեզ, или может дать что-то взамен. ինչ որ բան փոխարենը կարող է տալ։ Знаете, это разделение на людей на достойных и недостойных. Դա հենց տարանջատումն է մարդկանց արժանիների եւ ոչ արժանիների։ И апостол Иаков говорит, что лицеприятие – это не просто какая-то слабость или ошибка. Եվ Հակոբոս Առաքյալն ասում է, որ աչառությունը ոչ թե ուղղակի թերություն է կամ սխալ։ Он называет это грехом. Նա անվանում է դա մեղք։ И он говорит, что через это Եվ նա ասում է, որ դրա միջոցով, дրա человек պատճառով становится преступником перед законом, մարդը օրենքի առաջ հանցավոր է դառնում։ который нарушает целостную, как говорится, такую, знаете, как целостную систему Божьей справедливости. Որ նա Աստծո ամբողջ այդ արդարության համակարգն է կարծես խախտում։ Лицеприятие Աչառությունը – это противоположность любви. դա սիրուն հակառակ է։ Любовь, она всегда видит образ Божий в человеке. Սերը միշտ մարդու մեջ տեսնում է Աստծո պատկերը։ Галатам 5:6, если вы записываете, Галатам Գաղատացիս 5:6. 5:6-ը։ Ибо во Христе Иисусе не имеет силы ни обрезания, ни необрезания, но вера, действующая любовью. Որովհետև Քրիստոս Հիսուսում ոչ թլպատությունն է մի բան, ոչ անթլպատությունը, այլ հավատքը, որ սիրով է գործում։ Вы знаете, мы верующие, мы знаем, что соблюдение заповедей или, скажем так, слова, которые исходят из человека, Գիտեք, մենք հավատացյալներ ենք եւ գիտենք, որ մարդու սրտից դուրս եկած խոսքերը это всего лишь внешние признаки, դա ընդհանրապես արտաքին դրսևորում, которые еще ничего не որոնք говорят. դեռ ոչինչ չեն ասում։ Вы знаете, что атакует такую любовь? Գիտեք ինչն է ատակույտ։ Атакует. Գիտեք ինչն է կարծես հարցակվում սիրո վրա։ И это осуждение. Դա դատապարտությունն է։ Вы не можете любить и одновременно осуждать. Դուք չեք կարող դատել եւ միաժամանակ սիրել։ Иисус говорит прямо, Հիսուսը շատ ուղիղ է խոսում։ не судите. Մի դատեք։ Если вы будете судить, Եթե դուք կսկսեք то и դատել, сами будете судимы. դուք ինքներդ դատապարտվեք։ Луки 6:37. Ղուկաս 6:37։ Не судите и не будете судимы, Մի դատեք ու դատված չեք լինի։ не осуждайте и не будете Մի осуждены. դատապարտեք ու չեք դատապարտվի։ Судить – это греческое слово «кризис». Դատել դա եբրայերեն նշանակում է թարգմանվում է կրիզիս, Кризис. ճգնաժամ։ И через это мы можем видеть, мудр человек или не мудр. Եվ հենց դրա միջոցով մենք կարող ենք հասկանալ մարդը իմաստուն է թե ոչ։ И сейчас мы подходим Иакова 4 глава, Եվ հիմա գալիս ենք նորից Հակոբոսի 4-րդ գլխին, 11 и 12 стих. 11-12 խոսքերը։ «Не злословьте друг друга, братья, Մի չարախոսեք մեկդ մյուսին եղբայրներ, իրար մի բամբասեք եղբայրներ, իր եղբորը բամբասողը կամ իր եղբորը դատողը օրենքն է բամբասում եւ օրենքն է դատում։ Արդ եթե օրենքը դատում ես, ել օրենքի կատարող չես, այլ դատավոր։ Ի 12 դիդը։ Да. Մեկն է օրենսդիրը, դա եւ դատավորը, որ կարող է փրկել եւ կորցնել։ Դու ով ես, որ ուրիշին դատում ես։ Друзья, вот это слово «злословить» Ահա, այս բամբասել բառը, խոսքը, – это греческое слово «каталалу». դա կատալալու խոսքն է եբրայերենից, Это հունարենից значит թարգմանվում։ говорить против. Դա նշանակում է խոսել դեմ, հակառակ։ В Иерусалиме у нас есть несколько районов. Երուսաղեմում մի քանի համայնքներ И ունեն, один из районов – это ультрарелигиозный район. եւ կա մի տարածք, մի համայնք, որը ուլտրակրոնական է, այսպես։ Если туда заедешь կրոնական։ в шаббат на машине, Եթե դու այդտեղ հանկարծ շաբաթի ժամանակ մեքենայով тебя մտնես, побьют камнями. նրանք քեզ քարկոծելու են։ И там при входе в этот район Եվ այդ մուտքի առաջ Նավարատախ։ այդ համայնք, այդ տարածք висит такая большая табличка. դարպասներին մի այդպեսի պաստար է փակցրած И написано, եւ գրված է. в этом районе Այս տարածքում այս запрещено злословие. արգելված է բամբասելը։ Что такое злословие? Ինչ է նշանակում бамբասանք։ Злословие на иврите – это ляшон ара. Բամբասանքը դա եբրայերեն հնչում է լաշոն արա։
Ляшон это язык, լեշոն դա լեզուն, ара это Ара. злой. դա չար։ И вы знаете, что в еврейской традиции обозначает это? Եվ գիտեք ինչ է եւ հրեական ավանդույթում դա նշանակում։ Запрещено, запишите, если вы хотите, Ուզում եք կարող եք գրել, запрещено արգելված է говорить ասել любые слова, ցանկացած բառ, уничижающие других. որը նվաստացնում է ուրիշին։ Если уничижающее заявление правдиво, Եթե այդ նվաստացնող հայտարարությունը ճիշտ է, то перед вами злословие. ապա ձեր առաջ չարախոսությունն է, բամբասանքն է։ Если это ложь, Եթե դա սուտ է, կեղծ է, то перед вами клевета. ապա ձեր առաջ բամբասանքն է։ Եթե ճիշտ է, դա չարախոսությունն է, եթե սխալ է, արդար չէ, ապա դա բամբասանքն է։ Вам понятно, что такое злословие? Հասկացաք Друзья, չարախոսությունը ինչ։ злословие это очень, очень опасная вещь. Չարախոսությունը շատ վտանգավոր բան է։ Господь говорит так: Աստված այսպես է ասում. если ты увидишь брата согрешающего, Եթե դու եղբորդ տեսար մեղք գործելիս, грехом не к смерти, ոչ դեպի մահ, молись за него. աղոթիր նրա համար։ И Писание также учит, сам Господь учит нас. Եվ այսպես էլ խոսքն է մեզ Если ты սովորեցնում։ имеешь что-то против ближнего своего, Եթե դու քո ընկերոջ դեմ բան ունես, не надо идти и рассказывать всем, какой он պետք չէ нехороший. գնալ ու բոլորին պատմել, թե որքան վատն է նա։ Господь учит нас. Աստված սովորեցնում է մեզ։ Если ты имеешь что-то против брата своего, Եթե дու քո եղբոր դեմ ինչ-որ иди բան лично ունես, и поговори с գնա этим եւ братом. անձամբ նրա հետ И խոսի։ когда ко мне подходят такие люди, Եթե ինձ մոտ այսպիսի մարդիկ самая են большая գալիս, ловушка для служителей, ծառայողների համար ամենամեծ Для пасторов, թակարդը հովիվների համար, когда кто-то приходит, երբ ինչ որ մեկը գալիս է, рассказывает, պատմում է, вот такой-то брат, он такой-то сякой-то, այսպիսի եղբայրը այսպիսի բան է արել, и он то-то и то-то եւ сделал, նա այսպիսին է, այսպիսի բավատ բաներ и է արել, служитель потом идет разбираться с եւ ним. իհարկե ծառայողը գնում է որ այդ հարցը Եվ он уже попал в բարձաբանի ловушку. եւ արդեն թակարդի մեջ է այդ ծառայողը։ Когда ко мне подходит такой человек, Երբ որ ինձ мոտ այդպիսի մարդ է գալիս, первое, что я ему говорю: առաջինը ես ինչ ասում եմ նրան։ послушай, Լսիր, ты говорил с ним об этом? դու նրա հետ խոսել ես այդ Не-не-не, я не буду մասին։ с ним ես разговаривать, չեմ он խոսի, такой плохой նրա հետ человек. շատ վատ մարդ է։ Я даю тебе Ես տալիս եմ քեզ 4 минуты. 4 րոպե։ Если ты сейчас с ним не поговоришь, Եթե դու հիմա նրա հետ չխոսես, я пойду сам ему расскажу, что ты пришел мне рассказывать. ես ինքս կգնամ նրան կպատմեմ, թե դու ինչ Мы должны պատմես։ остановить это в церкви. Մենք պետք է կանգնեցնենք դա շատ։ Это то, что приносит разделение. Դա այն է, ինչ բերում է բաժանում։ Итак, если мы говорим слова, которые уничижают других людей, Եթե մենք ասում ենք խոսքեր, որոնք нվաստացնում են դիմացինին, даже если это правда, նույնիսկ եթե դա ճիշտ է, это говорит о том, что это злословие. դա խոսում է այն մասին, որ դա չարախոսություն է։ Если перед нами ложь, Եթե իհարկե մեր առջև Դա սուտ է, клевета, ապա դա запомните. բամբասանք է։ и смотрите что, по сути это нарушение 31 заповеди Торы, Փաստացի դա 31 օրենքի խախտում է Տորայում, из которых որոնցից 17 это запреты, 17-ը դա արգելքներ էին, 14 это постановления, 14-ը դա постановления. օրենսդրությունն է, այո։ И все они говорят о нашем языке. Եվ այդ բոլորը խոսում են մեր լեզվի մասին։ Итак, я хочу, знаете, друзья, я люблю читать на иврите. Գիտեք, ես սիրում եմ կարդալ И եբրայերեն։ я хочу, чтобы вы услышали и увидели, что происходит в этот момент. Եվ ուզում եմ, որ дուք հասկանաք ու տեսնեք, թե ինչ է այդ պահին տեղի։ Вы готовы принять что-то новое? Պատրաստ եք ինչ որ нոր бан ընդունել։ Иакова 4, 11, 12, я сейчас прочитаю на иврите, ты переведи. Ես հիմա կկարդամ եբրայերեն, դուք թարգմանես։ Апостол Иаков обращается к церкви. Հակոբոս առաքյալը եկեղեցուն է դիմում։ И он говорит: Ахим Якарим, дорогие братья, Եվ նա ասում է Ախիմիա Կարիմ, սիրելի եղբայրներ, аль там тиху бикарот иш аль раеху. Не натягивайте как бы разбор или рассматривание какое-то на ближнего своего. մի էսպիսի քննարկման մի դրեք, ինչ որ մեկի մասին քննարկումներ մի արեք։ Дальше он говорит, то есть не натягивайте на ближнего своего критику, Քննադատություն մի հնչեցրեք Осуждение. ձեր ընկերոջ վրա, դատապարտություն, порицание, порицание, դատել, как бы, ну, вот так. մատնացույց անել։ Дальше он говорит: альтирахлу. Альтирахлу это не распускайте слухи Եվ այսպես չար լուրեր մի տարածեք։ и не будьте наушниками.
եւ ականջակալներ մի եղեք։ Кто знает, что такое наушники? Ով գիտի Я ականջակալներ։ как только уверовал, Ես երբ որ հավատքի я եկա, читал это местописание, կարդացի այդ я տեղը, позвонил своему брату, զանգեցի իմ я եղբորը, говорю, брат, что такое? ասեցի եղբայր ինչ է եղել։ Он говорит, ты знаешь, что это такое? Ասեցի գիտես դա ինչ է։ Это вот так. Ասեց այսպես։ По секрету всему свету. Այսպես գախնիությամբ ամբողջ աշխարհի առաջ։ Да-да, посмотри, вот видишь, вот эта Լսիր женщина ուրեմն, сидит, իսկ մեզ այն улыбается. կինը որ նստած ծիծաղում է։ Платочек, видишь, такой серенький у нее, Իսկ մեզ клеточка. այդ շորը կտորը Я տեսնում ես сейчас նրա тебе այդ все про нее Ես расскажу. հիմա նրա մասին քեզ ամեն ինչ Только ты никому не կպատմեմ, рассказывай. բայց ոչ մեկի չասես։ И дальше он говорит, Եվ հետո նա ասում է. альту циу диба. То есть не выносите клевету и не злословьте. Մի չարախոսություն մի արեք եւ բամբասանք մի արեք։ И дальше он продолжает. Եվ հետո շարունակում է. Шекен басутхем зот, поступая или делая такие дела, Այդպիսի գործեր, այդպիսի բաներ անելիս, атем оврим аль торат хай, вы перешагиваете через закон Божий, դուք շրջանցում եք կարծես Աստծո օրենքը, ашер мецавелину лигов ишетрееху, который заповедовал нам любить ближнего своего, ով մեզ պատվիրել էր սիրել մեր ընկերոջը, атем махлитим ляцмехем манахон вемалонахон. В этот момент вы сами определяете, что правильно, а что неправильно. այդ պահին կարծես դուք ինքներդ եք որոշում ինչն է ճիշտը եւ ինչն է սխալը, Беот шетавкидену ину лишпот это Тора эле ликаему. Так, когда наше призвание не судить закон, а исполнять его. երբ որ մեր կոչումը ոչ թե օրենքը դատելն է, այլ օրենքը կատարելը, Рак Мишанатен это Тора рашай лишпот бинену. Только тот, кто дал закон, может судить между нами. եւ միայն նա ով մեզ օրենքը տվել է, մեր մեջ կարող է դատ վարել։ Веу бильват махлит им ляцилу леабету тану. Только он может определять, спасти или погубить нас. Միայն նա կարող է որոշել, հաստատել, И дальше он делает такое сильнейшее Եվ заявление. այսպեսի կարևոր ուժեղ հայտարարություն է անում առաքյալ։ אבל איזה רשות יש לכם למתוח ביקורות על אחרים? То есть, какое право, кто дал вам право натягивать на других критику, осуждение, порицание? Եվ կարծես այսպեսի հայտարարություն է առաքյալում, ով է ձեզ իրավունք տվել ուրիշների մասին բամբասել, չարախոսել, քննադատություն հնչեցնել։ Можно мне что-нибудь такое взять вот так вот? Здесь. Я возьму, хорошо, вот так вот. Ага. Я хочу вам наглядно сейчас кое-что Ես ուզում եմ показать. պատկերավոր ձեզ հիմա ցույց տամ։ Смотрите, закон говорит нам, Տեսեք, օրենքը մեզ ասում է. возлюби ближнего твоего. Սիրիր քո ընկերոջը, Что мы делаем? ինչ ենք մենք անում։ Когда мы, Писание говорит, если мы начинаем злословить или осуждать, Խոսքը критиковать ասում է, եթե братьев, մենք չարախոսում ենք, բամբասում ենք, քննադատում ենք, в этот момент мы переступаем через закон Божий, այդ пահին մենք կարծես շրջանցում ենք и Աստծո мы օրենքը, опускаем Слово Божье. եւ մենք ցածրացնում, իջեցնում ենք Что Աստծո խոսքը։ происходит? Ինչ է տեղի ունենում։ Мы берем, опускаем Слово Божье, Մենք ցածրացնում ենք Աստծո мы խոսքը, перешагиваем через него, շրջանցում ենք Աստծո խոսքը, говорим, а я сам определяю, что правильно, а что եւ неправильно. ասում ենք ես ինքս կորոշեմ ինչն է ճիշտ, ինչը սխալ։ Очень важно любить ближнего своего, друзья. Շատ կարեւոր է սիրել քո մերձավորին, թանկագիններ։ И что это значит для меня? Եվ ինչ է դա ինձ համար նշանակում։ Вы знаете, нам очень важно определиться. Շատ կարեւոր է որ մենք Когда мы берем կողմնորոշվենք։ что-то из Писания, Երբ որ ինչ-որ բան վերցնում ենք очень Աստծո важно խոսքից, применять это в своей жизни. նախ առաջին հերթին ընդունենք դա մեր կյանքի Все համար։ Писание должно восприниматься как истина, Ամբողջ Աստվածաշունչը խոսքը պետք է Իմ ընդունի ենք որպես должны учиться так ճշմարտություն, жить. եւ մենք պետք է սովորենք այդպես ապրել։ Что это для меня значит? Ինչ է դա ինձ համար նշանակում։ Осуждение – это когда я отхожу от Слова Божьего Դատապարտությունը, քննադատությունը դա այն է, երբ որ ես կարծես Сам դուրս на- եմ գալի Աստծո խոսքի и сам начинаю սահմաններից определять, что правильно, а что եւ ինքս неправильно. եմ սկսում որոշել որն է ճիշտ, որը սխալ։ Например, Օրինակ, Бог говорит, Աստված ասում է. гомосексуализм – Համասեռամոլությունը это плохо или хорошо? ճիշտ է թե սխալ, լավ է թե վատ։ Плохо. Վատ։ Хорошо, брат, говоришь. Это страшно, да? Սարսափելի է։ Соглашусь. Համաձայն եմ, А теперь սարսափելի է։ представьте. դա։ Իսկ հիմա պատկերացրու։ Такой человек сейчас зашел в церковь. Հիմա այդպիսի մարդ մտնում է եկեղեցի։ Как мы будем относиться к нему? Ինչպես մենք նրան կվերաբերվենք։ Что мы будем делать? Ինչ պետք է անենք։ Мы будем делать вид, что ему здесь Պետք է այսպեսի տպավորություն ստեղծենք, որ չենք вообще не նկատում, որ նա находиться. գոյություն չունի այստեղ։
Вы знаете, если такой человек пришел в церковь, Եթե այդպիսի մարդը գա то եկեղեցի, это уже говорит о том, что он уже знает, что Бог осуждает его. եթե այդպիսի մարդը գալիս է եկեղեցի, Եվ ուրեմն նա ում արդեն ուժի հասկանում է, իշիտ որ Տերը վիխատ из դատապարտել է նրան։ Он уже ищет Նա выход из положения. փորձում է, ելք է փորձում գտնել այդ И очень իրավիճակից։ важно в этот момент, Եվ շատ կարևոր է այդ պահին, чтобы мы не осуждали такого որպեսզի человека, մենք ոչ թե դատապարտենք այդ մարդուն, чтобы мы не делали вид, что он нам вообще неприятен. տպավորություն չստեղծենք, որ չենք նկատում նրան։ Вы знаете, очень важно не показывать, что ему не рады. Պետք է ցույց չտանք, որ չենք ուրախ չենք նրա համար։ Друзья, Иисуса всегда называли другом грешников и мытарей. Գիտեք, Հիսուսին միշտ անվանում էին մեղավորների եւ մաքսավորների ընկեր ու բարեկամ։ И нам нужно научиться поступать в этом мире, как он поступал. Եվ մենք պետք է սովորենք այս աշխարհում վարվել այնպես, ինչպես նա էր Когда վարվել։ притащили женщину, взятую в прелюбодеяние, Երբ որ այդ շնության մեջ բռնված կնոջը բերեցին Հիսուսի մոտ, кинули ее под ноги Иисусу. գցեցին, հրեցին նրան Հիսուսի ոտքերի Взяли առաջ։ камни. Վերցրեցին քարերը Сказали, Учитель, что скажешь? եւ ասցին. Ռաբունի, ինչ կասես։ Писание говорит, что побивать таких камнями. Խոսքն ասում է, որ այսպիսիներին պետք է քարկոծենք։ Что сделал Иисус? Ինչ արեց Он Հիսուսը։ склонился, Նա ուղակի ծնկի եկավ, он начал что-то писать, սկսեց ինչ որ բան գրել, потом он посмотрел на толпу, հետո նայեց այդ ամբողջ ամբողջին сказал, кто из вас без греха, եւ ասեց, ով որ ձեզանից առանց մեղքի է, первый кинь в нее камень. առաջինը թող քարը նետի։ И Писание говорит, Եվ խոսքն ասում է, все, начиная со старших. եւ բոլորը ծերերից Начали ավակներից проходить. սկսած սկսեցին հեռանալ։ И в этот момент Եվ այդ պահին Иисус обращается к этой женщине. Հիսուսը այդ կնոջն է դառնում եւ ասում է. Он берет ее вот так. Վերցնում է նրա շորից, Послушай, ты проститутка, ты понимаешь, что ты լսիր, դու творишь? գիտես որ դու անառակ ես, դու ես ինչ Нас ես сейчас անում։ чуть не побили камнями. Մեզ հիմա քիչ понимаешь, մնում что ты в ад քարերով идешь сейчас? հարված էին, դու գիտես որ դժոխք ես գնում։ Так это было? Այդպես էր։ Что он сказал? Ինչ ասեց նա։ Он посмотрел ей в Նա глаза նայեց նրա աչքերին и сказал, եւ ասեց. посмотри, никто не осудил тебя. Տես, քեզ ոչ մեկ չի դատապարտում։ И я не осуждаю. Ես էլ չեմ Иди и դատապարտում։ больше не греши. Գնա եւ այլևս մի մեղանչիր։ Прости, брат. Знаете что? Գիտեք ինչ։ Все, кто во Христе Иисусе, Ովքեր Քրիստոս Հիսուսում են, новое творение. նոր արարած են։ Апостол Павел говорит, Պողոս Արաքյալն ասում էր. для меня вообще маловажно. Ինձ համար քիչ կարևոր է։ Знаете, для меня очень мало значит, Ինձ համար շատ քիչ բան է как նշանակում։ судите обо мне вы, Ինչպես եք դուք իմ մասին դատում, или как судят обо мне другие կամ люди. ինչպես ուրիշներն են իմ մասին դատում։ Я и сам не сужу о себе. Ես ինքս իմ մասին չեմ դատում։ Ибо хотя я ничего не знаю Եվ թեև ոչինչ за չգիտեմ собою, ինձ համար, тем я не оправдываюсь. բայց ես չեմ արդարանում։ Судья же мне Господь. Ինձ համար դատավոր Աստված։ Посему Այս բանի համար не судите никак прежде времени, մի դատեք հին ժամանակի պես։ пока не придет Господь, Ժամանակից առաջ մի դատեք, մինչև որ Տերը կգա։ который и осветит сокрытое во мраке, Ով կգա եւ կլուսավորի խավարի մեջ и обнаружит сердечные намерения, եւ սրտի այդ խորհուրդները ի հայտ կբերի։ и тогда каждому Եվ ամեն մեկին будет суд от Бога. դատաստան կլինի Աստծուց։ Так написано. Այսպես է գրված։ Кто сказал амен? Ով ասեց ամեն։ Откройте Писание. Բացեք խոսքը։ 1 Коринфянам 4 глава, 3 Առաջին стих. Կորինթացիս Если можно 4-րդ вывести. գլուխ, եթե կարելի է էկրաններին էլ դրեք, Выведите 5 стих. 4-րդ գլուխ, Посему не судите никак. 5-րդ խոսքից։ Ուրեմն ժամանակից առաջ մի դատեք, մինչև Տերը գա, որ խավարի ծածուկ բաները կբերի էլ լույսի մեջ եւ սրտերի խորհուրդները կհայտնի եւ այն ժամանակ ամեն մեկին գովասանք կլինի Աստծուց։ Ոչ թե Պահվալա, դատաստան։ Господа. Գովասանք Мы կլինի часто так хотим, Աստծուց։ чтобы был Մենք суд в ուզում ենք, жизни որ человека. դատաստան լինի Աստծուց։ Я вам скажу одну простую вещь. Ես մի པարզ բան կասեմ ձեզ։ Знаете, как проще жить? Գիտեք, որքան հեշտ է ավելի լավ հեշտ Вам ապրել։ никто ничего не должен. Ձեզ ոչ մեկ ոչինչ это Слово պարտավոր Божье. չէ։ Եվ դա Աստծո խոսքն է։ Запятая. Ստորակետ։ Кроме взаимной любви. Միայն բացի սիրուց, փոխադարձ սիրուց։ Чаще всего мы судим или осуждаем других людей Շատ հաճախ մենք դատում ենք, քննադատում ենք այլ по մարդկանց։ причине, что наши ожидания не оправдались. Այն պատճառով, որ մեր սպասումները չեն Но я իրականացել։ вам хочу сказать, Բայց ես ուզում եմ ձեզ ասել, никто вам ничего не должен. ոչ մեկ ձեզ ոչինչ И պարտավոր если չէ։ кто-то сделал вам что-то хорошее, Եվ եթե ինչ-որ մեկը մի бан արել է ձեզ բարի, будьте благодарны. ուղղակի շնորհակալ եղեք։ Поэтому Господь говорит, Դա համար էլ Տերն ասում է, что все обнаруживаемое во мраке будет скрыто. որ ամեն բան լույսի մեջ կբերի И каждому будет похвала от Бога. եւ ամեն մեկին գովասանք կլինի Даже за Տիրոջից։ стакан холодной воды. Նույնիսկ մի բաժակ սառը ջրի համար։ А теперь обращаюсь к сестрам. Հիմա ես խոսում եմ քույրերի հետ։ У меня есть время еще здесь. Сколько времени?
Сестры умеют читать интонацию даже в СМС. Քույրերը նույնիսկ SMS-ի մեջ են կարողանում ինտոնացիան հասկանալ։ Уникальная способность. Դա յուրահատուկ կարողություն է։ Как в анекдоте, Ինչպես հումորի մեջ, անեկդոտի մեջ։ как в притче. Առակի մեջ, լավ։ Знаете, такая большая табличка, Այսպես մեծ մի պաստառ է, на пивбаре написано «пива нет». գրած է գարեջուր չկա։ Человек приходит, Մարդը գալիս է ինչ որ մեկը, говорит, вот написали «пива нет», «пива нет». Не могли просто написать «пива нет». որ ասում է, ինչ են գրել գարեջուր չկա, չէին կարող ուղղակի գրել գարեջուր չկա։ Поэтому любите братьев и сестры. Сիրեք եղբայրներին, քույրեր։ Если вы читаете СМС, думайте хорошее о том, кто написал. Եթե կարդում եք այդ SMS-ները, լավ բաներ մտածեք։ Итак, вы не можете одновременно любить и осуждать. Դուք չեք կարող միաժամանակ сիրել եւ դատել։ Вы еще не устали? Դուք չեք հոգնել, Окей. Второе. Если երկրորդը, записываете. եթե գրում եք։ Вы не можете одновременно быть благодарными и роптать. Դուք միաժամանակ չեք կարող եւ գոհանալ եւ տրտնջալ։ Мне не нравится погода, муж там, Ինձ չի տալը, դուր չի та-та-та-та-та-та. գալիս եղանակը, ամուսինս եւ այլն Знаете, եւ вы այլն։ подходите к таким людям. Գալիս եք այդպիսի մարդկանց Говорите, «Вау, մոտ, какая погода классная сегодня. ինչ հրաշալի И жена у меня եղանակ է, замечательная. եւ իմ կինն էլ Такой հրաշալի вкусный կին է, обед այնքան приготовила, լավ и ճաշ дети է классные, պատրաստել։ и начальник на работе. Երեխաներս էլ հրաշալի են, իմ ղեկավարը աշխատանքի վայրում հրաշալի Сейчас մարդ։ мне нам испортил тут просто. Мы стоим, ропщим, в общем. Ամեն բան փչացրեց։ Մենք այստեղ մեզ համար հավեսով Вы տրտնջում вообще ենք։ когда-нибудь ропщите, нет? Դուք երբևիցե չեք տրտնջում, չէ՞։ А? Это от нас далеко։ Далеко от вас. Кто-нибудь есть, кто ропчет здесь? в этом Ինչ որ зале? մեկը որ երբևիցե Раз, два, տրտնջացել три, է։ Ահա, 1 четыре, 2 пять, 3 шесть. 4 Шесть 5 человек, хорошо, 7. 6 7 մարդ։ 7 человек, а остальных я попрошу остаться. Իսկ մնացածին խնդրում եմ мնալ։ Я хочу вас сфотографировать. Ես ուզում եմ ձեզ նկարեմ։ Скажу, я был в Армении, есть одна Ասեմ, церковь, ես где не եկել եմ ропщут. Հայաստան մի եկեղեցում Так что էսպիսի։ останьтесь после служения. Այսօր Хорошо? մնացեք ծառայությունից հետո։ Итак, смотрите. Հիմա տեսեք։ То есть весь ропот мы должны понять против Бога. Ամբողջ այդ տրտունջը ուղված է Աստծո դեմ։ Евреи очень много роптали в пустыне. Հрյաները շատ էին И когда տրտնջում они роптали на անապատում։ Моисея, Եվ երբ որ Մովսեսի առաջ էին տրտնջում, Бог сказал, они не на тебя ропщут. Աստված ասում էր նրանք քո առաջ Они չեն на меня տրտնջում, նա ропщут. ինձ դեմ են, И իմ я դեմ вам են дам еще տրտնջում։ несколько местописаний, мне когда Մի читать. քանի տեղեր Исход էլ կտամ, բայց 16 չեմ глава կարդա։ 7-8, если записываете. Ելից 16-ի 27 Числа խոսքը, 17-10. 18-10, Числа ելից 17-10. թվոց 18-10, Филиппийцам 2:14-16. Ֆիլիպեցիս 2:14-ից 16-ը, Все делайте без ропота и ամեն բան արեք сомнения, առանց տրտունջի եւ երկմտության, чтобы вам быть неукоризненными и чистыми чадами Божьими. որպեսզի Филиппийцам. դուք լինեք Աստծո մաքուր զավակները, Непорочными среди строптивого и развращенного рода, այս կեղտոտված, կորսված սերունդի մեջ, ցեղի в մեջ, котором вы сияете, как светило в мире, որտեղ դուք կարծես որպես լույս փայլում содержа եք, Слово Божье, Աստծո խոսքը պահելով, Слово жизни, կյանքի խոսքը по хвале моей, իմ в գոհությամբ день Христов, Քրիստոսի что օրվա я մեջ нечетно подвязался и нечетно молился, нечетно трудился. որի զոր զուր չլինի ձեր գործը եւ աղոթքը։ Кто из вас И хочет володка быть Евангелия. чистым, неукоризненным, Божьим, непорочным? Есть такие Ով է люди? ուզում, ով է ձեզանից այդ Okay. չփխծված Чтобы вы մաքուր сияли, զավակը, как светило որպեսզի դուք среди փայլեք, развращенного կարծես, мира, այս կեղտոտ աշխարհի մեջ փայլեք որպես Перестаньте լույս։ роптать. Ուրեմն դադարեք տրտնջալ։ Понятно? Мы либо это делаем, либо не Կամ делаем. դա անում ենք, կամ չենք անում։ Мы не можем роптать, друзья мои. Չենք կարող տրտնջալ։ Люди ընկերներ։ ропщут постоянно. Մարդիկ ամեն ժամանակ տրտնջում են։ Римлянам 8:28. 8:28 Հռոմեացիների Притом знаем, 8:28 Սրա համար գիտենք, что любящим Бога, որ Աստծուն սիրողներին призванным по Его изволению, նրա բարի նախասահմանությամբ все կանչվածներին содействует ко благу. ամեն բան դեպի բարին է պատտվում, Ибо кого Он предузнал, որովհետև նրանց ում тех и իմացավ, предопределил быть նրանց подобными сыну Նրանց своего, նախասահմանեց իր որդու պատկերին կերպարանակից дабы լինել, он был первородным между многими братьями. որպեսզի նա բոլոր եղբայրների մեջ առաջնեկը И լինի։ очень важно, что хорошее и плохое должно пройти через руку Божию в вашей жизни. Եվ պետք է հասկանալ, որ լավն էլ, վատն էլ պետք է Աստծո сделать ձեռքի вас միջով անցնի подобными դեպի ձեր Сыну Его. կյանքը, որպեսզի ձեզ նման դարձնի իր որդուն։ Я могу бороться с этим, могу злиться на Ես это, կարող եմ պայքարել սրա դեմ, могу злиться բարկանալ на սրա Бога, на համար, жизнь, բարկանալ Աստծո վրա но я կյանքի хочу վրա, продолжать доверять Богу. բայց ես ուզում եմ շարունակել վստահել В Աստծուն։ конце я увижу Его благость. Եվ վերջում ես կտեսնեմ նրա բարեհաճությունը, կտեսնեմ նրա իմաստությունը։ Иоанна 16:12, знаете, Иисус Հովհաննես однажды 16:12 я еще много чего могу сказать вам, Հիսուսն ասաց, ես շատ բան կարող եմ ձեզ ասել, но теперь вы не можете вместить. բայց դուք չեք կարող դա հիմա տանել։ Поэтому я хочу остановиться Դրա համար էլ ուզում եմ կանգ առնել,
Просто не хочу перейти ту грань, когда вы перестанете меня слушать. Ուղղակի ես չեմ ուզում այն սահմանը անցնեմ, երբ որ դուք այլևս ինձ չեք լսի։ Скажу только еще одно. Ընդամենը մի бан եմ ուզում ասել։ За все благодарите. Ամեն բանի համար Ибо գոհացեք, такова воля որովհետև Божья սա о է вас. Աստծո կամքը Во Христе ձեզ Иисусе. համար Քրիստոս Հիսուսում։ Итак, ропот удаляет вас от Бога, Տրտունջը ձեզ հեռացնում է Աստծուց, благодарность приближает к Богу. գոհությունը ձեզ մոտեցնում է Աստծուն։ Поэтому благодарите Бога за Դրա համար все. էլ գոհացեք Աստծուց ամեն բանի համար։ И последнее. Եվ վերջինը, Страх Господень. Աստծո երկյուղը Друзья, притча 19:23. Առակաց 19:23-ն ասում է. Страх Господень ведет к жизни. Աստծո երկյուղը տանում է դեպի կյանքը, И кто имеет его, եւ նա ով ունի նրան, всегда будет доволен. միշտ գոհ կլինի։